Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ես նորից պիտի անդրադառնամ սահմանադրական դատարանի թեկնածուների իմ կարծիքով ոչ կորեկտ պահվածքին, որտեղ այստեղ խախտվում է մեծապես պարլամենտարիզմի երկար տարիներ մշակված ավանդույթը, անկախ նրանից, որ ձեր ճակատագիրը որոշվել է բաց հարապես այս հատվածում, եւ դուք շատ լավ գիտեք, որ դուք կդառնաք սահմանադրական դատարանի անդամ կամ չեք դառնա, կախված նրանից, թե ինչպես կքվյարկի այս հատվածը. 2007 թվականից ես խորհրդարանում եմ եւ չեմ հիշում որևէ դեպք, որ նման կերպ կոպիտ բառ եմ ասում, իգնոր արվեն, հա, խորհրդարանական մյուս խմբակցությունները, եւ դուք հարկ չհամարեք, անկախ նրանից մենք ինչպես կվերաբերվենք, կմասնակցենք ձեր քվեարկությանը, թե կհամարենք, որ սա այս խորհրդարանում սկսված հակասահմանադրական գործընթացի շարունակությունն է, չեք մասնակցի, դուք պարտավոր էիք հանդիպել նաեւ հանդիպում խնդրել մյուս խմբակցությունների մեջ, եւ պարոն Խոնդկարյան, կոնկրետ ես, եթե դուք այդ հանդիպումը խնդրեիք, ձեզ կուղեի մեկ հարց. Ընդհանրապես մեկ հարց, ինչպես եք վերաբերում դատարանները շրջափակելու արված կոչին ժամանակին։ Ես հիմա այդ հարցը ձեզ չեմ ուղի, որտեղ լսելով ձեր ելույթները ես հասկացա արդեն, որ դուք հարցին տալու եք լղոզված պատասխան։ Ինչևէ, ես հիմա ներկայացնում եմ Բարգավաճ Հայաստան խմբակցության դիրքորոշումը, մենք ասել ենք, որ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված այս ամբողջ թնջուկը տեղի է ունենում իրավական բազմաթիվերի խախտումներով, այստեղ ընդունվեց օրենք բացառապես հակասահմանադրական, ինչը մենք վիճարկեցինք եւ շարունակելու ենք վիճարկել դատարանում, եւ մենք Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ինչպես չի մասնակցել սահմանադրական դատարանի հետ կապված որևէ գործընթացի խորհրդարանում, այնպես էլ մենք շարունակելու ենք չմասնակցել։ Բարգավաճ Հայաստանը ձեզանից որևէ մեկի քվեարկությանը չի մասնակցելու, մենք շարունակում ենք պնդել, որ այնինչ տեղի է ունենում այս դահլիճում սահմանադրական դատարանի վերաբերյալ, տեղի է ունենում բազմաթիվ իրավական ընթացակարգերի, որոշ դեպքերում նաև օրենքի նախագիծը, որ բերվեց հակասահմանադրական սահմանադրականության հետ լրջագույն խնդիրներ ունեցող նախագծերի հետ կապված, եւ մենք շարունակելու ենք մեր հետամուտ լինել, որպեսզի ի վերջո այս խորհրդարանում վերականգնվի սահմանադրական կարգը։ Ձեզանից որևէ մեկի քվեարկությանը Բարգավաճ Հայաստան խմբակցությունը չի մասնակցելու։